Եթե դուք կարողանում եք գործել կամ արդեն վաճառում եք ձեր ապրանքները, կամ դա ձեզ համար միայն հոբի է եւ դուք ցանկանում եք սկսել վաճառել ձեր աշխատանքը միջազգային շուկաներում, ապա այս տեսանյութը ձեզ համար է։ Ընդհանրապես, ինչ է մեզ անհրաժեշտ՝ շուղեր, հելուն, թել, մի փոքր ազատ ժամանակ եւ ահա, սա է ձեր բոլոր ներդրումները։ Դուք արդեն կարող եք վաճառել ձեր ապրանքները միջազգային շուկայում։ Իհարկե ոչ, իրականում այդ պրոցեսն այդքան էլ հասարակ չէ, եւ հենց այս տեսանյութը նվիրված կլինի նրան, թե ինչպես ընտրել ապրանքներ վաճառքի համար գործվածքների ոլորտում։ Խորհուրդ կտամ դիտել մինչև վերջ։ Բարի օր, սիրելիներս։ Ես ինքս գործում եմ դեռ շատ վաղուց։ Ինչպես գիտեք, նաև կիսվում եմ ձեզ հետ այն, ինչ հնարավոր է։ Այս տեսանյութում ես 10 խորհուրդ եմ պատրաստել ձեզ համար, թե ինչպես ավելի լավ վաճառեք ձեր գործվածքները, ինչպես ընտրել ապրանքներ վաճառքի համար։ Սկսենք առաջին ամենակարևոր հիմնական խորհրդից։ Պետք է նայեք մրցակցությանը։ Մրցակցությունը գործվածքի ոլորտում, դա կարելի ասել բոլոր ոլորտներում շատ մեծ է, և շատ դեպքերում դրանք ոչ պրոֆեսիոնալ մրցակցություն է, քանի որ գործվածքը դա հայտնի ստեղծագործություն է։ Օրինակ, աղջիկը, որը հազիվ սկսել է հելունով օղակներ գործել, ինքն արդեն սկսում է գործել գլխարկներ, շարֆեր եւ այլն, եւ ինքը դրանք հանում է վաճառքի շատ ցածր արժեքներով։ Արժեքը կարելի ասել փակում է միայն թելի ծախսը, կամ կարելի ասել թելի արժեքից էլ ցածր է վաճառում, բայց կարևորը ինքը դուրս է եկել գործվածքների շուկա եւ վաճառում է իր գործվածքները։ Հենց այսպիսի մրցակցություններ կան։ Գումարած կան նաև մրցակցություն չինական զանգվածային գործվածքների։ Դրա համար պետք է փորձեք արտադրել ապրանքներ, որը հենց ակնհայտորեն արտադրված է մասնագետի կողմից, իսկ մյուս կողմից իրենք ավելի թանկ են, եւ երրորդ կողմից ունեն որոշակի ոճ, կամ ձեր խանութը ունի հստակ բրենդ։ Այստեղ ամենակարևորն է տարբերել ձեզ մրցակցությունից։ Հավատացեք, եթե վաճառեք միայն մեկ տեսակ ձեր խանութում կամ ձեր էջում, որը որ դուք աշխատում եք, ապա այդպես կտարբերվեք բոլորից, իսկ շատերը վաճառում են մեկ մանկական հագուստ, մեծահասակի ժակետ, փափուճ, նասկի, խաղալիքներ, կովրիկներ եւ այդպես ամբողջ էջը դառնում է խառը տոլմա։ Դա ասում է միայն, որ դուք կարողանում եք գործել տարբեր ապրանքներ, բայց դա չի նշանակում, որ դուք լուրջ զբաղվում եք բիզնեսով եւ վաճառքով։ Ճիշտ է, դա արտադրված է մեկ մարդու կողմից, բայց պարզ հասկանալի է, որ այդ բոլորը գործած են տարբեր մարդկանց համար։ Լավ, եթե դուք վաճառում եք որևէ ծածկոցներ նորածինների համար, ես հասկանում եմ, որ այդտեղ նաեւ հարկավոր կլինեն որևէ նասկիներ, գլխարկներ, խաղալիքներ, կամ եթե դուք վաճառում եք անձեռոցիկներ խոհանոցի, ապա կարող եք նաև գործել բաժակների համար որևէ մի բան, ծածկոցներ, գորգեր խոհանոցի համար, բռնիչներ, սեղանի շորեր եւ այլն։ Դուք եթե ցանկանում եք, որ ձեր ապրանքը լավ վաճառվի եւ մարդիկ հասկանան, որ դուք պրոֆեսիոնալ եք եւ ցույց չեք տալիս միայն, թե ինչ կարող եք գործել, ապա պետք է համախմբեք ձեր գործվածքների տեսականին։ Այսինքն, եթե ցանկանում եք գործել մանկական իրեր, ապա ձեր էջում կամ խանութում պետք է լինեն մանկական ապրանքներ։ Այդտեղ չպետք է տեղադրեք, օրինակ, տղամարդկանց նասկիներ, կանացի ծովափիա, ինչ-որ ցանցեր։ Խոսքը ավելի շատ միջազգային շուկա մտնելու մասին է, որ եթե ցանկանաք Etsy-ում լինել կամ, ապա պետք է մեկ խանութում տեղադրեք միայն մեկ ապրանքատեսականին, որ ձեզ համար են պրոֆեսիոնալ աշխատող եւ պատվիրեն ձեր ապրանքներից։ Օրինակ, եթե ձեր խանութից կամ էջից որևէ մեկը նորածնի փափուճ է գնում, նա նաեւ կփնտրի նորածնի բոդի, ձեռնոցներ, նա հաստատ չի փնտրի խոհանոցի անձեռոցիկներ ձեր էջում, կամ չի փնտրի ձեր խանութում ականջողեր, վզնոցներ կամ որևէ աքսեսուարներ, այլ ձեզ մոտից դուրս կգա և մեկ այլ տեղում կփնտրի։ Իսկ եթե տեսնի, որ դուք վաճառում եք նորածնի ամբողջ տեսականին, նա միանգամից ձեզանից կգնի։ Մի անարեք բացել մի քանի էջ կամ խանութ, ամեն մեկը տարբեր ապրանքների համար նախատեսված։ Այսինքն, պետք է մեկ էջում կամ խանութում լինի միայն մեկ թեմա,
ամանորյա խաղալիքներ, տոնածառ, հրեշտակներ, տոնածառի տակի դնելու այդ գորգը, մեծ կոշիկներ եւ այլն, կամ խոհանոցի անձեռոցիկներ եւ խոհանոցի պարագաներ, այլ ինչ որ գործում եք, չգիտեմ, այնտեղ դանակ պատառաքաղի համար կամ ափսեների տակի անձեռոցիկներ եւ այլն, դրանք պետք է համախմբված լինեն, այսինքն խոհանոցինը պետք է լինի խոհանոցի միայն պարագաներ, մանկականը պետք է լինի միայն մանկական, եւ այդպես, հա, պետք է աշխատեք։ Օրինակ, ինչպես գիտեք, ես էլ եմ Etsy-ում վաճառում։ Մեկ խանութ ամբողջությամբ միայն մանկական ծածկոցները։ Այստեղ տեղադրել եմ, որ դուք էլ տեսնեք։ Մյուսում միայն գորգեր։ Այդպես մարդիկ ավելի են շահագրգռվում, որպեսզի ընտրեն եւ պատվիրեն։ Օրինակ, դուք կարող եք մեկ խանութում գործել 100-ից ավել միայն գլխարկներ եւ շարֆեր։ Եվ կենտրոնանաք միայն այդ ոլորտի վրա։ Պլյուս կարող եք ձեռնոցներ գործել։ Կարող եք գլխարկները տարբեր գույներով եւ ձեր ոճով տարբերվող որևէ տարբեր գործվածքներ լինեն, տարբեր մեկ դիզայնից մի քանի գույն, մյուս դիզայնից մի քանի գույն։ Եվ այդպես շարունակ։ Հավատացեք, մարդիկ, եթե փնտրում են գլխարկ, շարֆ, իրենք շատ տեսականի են տեսնում։ Եվ կարող է տեսնել, որ ձեր աճում տեղադրված է, օրինակ, մեկ այլ մարդու աշխատանք։ Առաջինը, ինչի վերաբերյալ մենք խոսեցինք, դա մրցակցությունն է, որը ոչ թե պահեստավորված ապրանքն է, այլ պետք է ձեր աշխատանքով նաև տարբերվեք սկսնակներից, այն մարդկանցից, ում համար դա միայն հոբի է, չինականից և անորակ ապրանքներից։ Երկրորդը, երբ դուք ընտրում եք ապրանք վաճառքի համար, շատ կարևոր է, որ նաև պետք է պահեք բալանսը երեք պարամետրերի միջև։ Առաջինը, դա արժեքն է եւ ժամանակը, թե որքան ժամանակ է ձեզ հարկավոր եւ որքան ժամանակ եք օգտագործում տվյալ ապրանքը գործելու համար եւ ինչ արժեքով կարող եք դա վաճառել։ Երկրորդ, ձեր դիզայնը, որ հենց միայն ձերն է, որևէ ինչ-որ ֆիշկա, որը տարբերվում է տարբերի, հա, ձեզ բոլորից։ Եվ երրորդը, դա ձեր արտադրանքի պահանջարկն է։ Օրինակ, դուք կարող եք գործել տղամարդկանց կուրտկաներ, իրենք շատ թանկ արժեն, 300-400 եվրո։ Ճիշտ է, նա ձեզանից շատ ժամանակ է տանում, բայց մյուս կողմից էլ արժեքն իրեն համապատասխանում է, բայց տղամարդկանց գործված կուրտկաները սովորաբար չունեն ոչ մի պահանջարկ։ Կամ սեղանի շորերը, մի կողմից նրանք շատ մահճելի են, նաև այն է, որ աման են լվանում։ Ինչ անենք, որ իրանք շատ մատչելի են։ Իրենց համար ընդհանրապես կարող է օգտագործեք 15 րոպե։ Կարելի ասել, ժամանակի եւ արժեքի համար դա նորմալ է։ Եվ պահանջն էլ կա, մյուս կողմից էլ շատ դժվար է տարբերվել ձեր դիզայնով, որ ձերը գնեն։ Այսինքն, բոլորի մոտ նույնն է։ Դուք ոչինչ չեք կարող ավելացնել այդ սեղանի շորերի եւ աման լվանալու շորերի մեջ։ Կամ գործված ցանց պայուսակները, դա շատ տեղ չի գրավում, ընդհանրապես ոչ ոքի տանը, ձեզանից երկար ժամանակ չի տանում։ Երկրորդը, իրենց համար բավականին շուկայական արժեքներ են։ Երրորդը, իրենց համար բավականին պահանջարկ կա։ Եվ իհարկե կարող եք իրենց վրա որքան ցանկանաք դիզայն անել եւ տարբերվեք շուկայում։ Շուտով ամառ է, կարող եք նաև գործել եւ վաճառել։ Դրա համար, երբ մտածում եք ստեղծել որևէ ապրանք, ձեր առջև դրեք նպատակ, թե որքան ապրանքը ցանկանայիք վաճառել ձեր խանութում կամ էջում, եւ որքան ժամանակ է ձեզանից վերցնում այդ ապրանքները գործելու համար։ Եվ ընդհանրապես հաշվեք, թե մեկ շաբաթում որքան ապրանք կարող եք դուք գործել։ Անգամ կարող է որոշակի գնով դուք վերցնեք որևէ մեկի ձեզ օգնական, որպեսզի ձեզ համար գործեն, իսկ դուք ընդհանրապես վաճառեք դրանք։ Հաջորդ խորհուրդը, սա ամենալավն է։ Ովքեր որ ձեր մրցակիցներն են, նրանք էլ եւ կարող են հանդիսանալ ձեր գնորդները։ Ոչ մի ապրանք այդպես չի վաճառվում, որքան ապրանքները գործվածքների համար, օրինակ, ասեղներ, հելուններ, շուղեր, թելեր եւ այլն։ Եվ իհարկե, սխեմաները։ Փորձեք Etsy-ում գրել շաբլոն բառը եւ կտեսնեք, թե որքան են վաճառում։ Ճիշտ է, այդ սխեմաները շատ թանկ չեն վաճառվում, բայց դա ինչ անենք, ախր դրանք ձեզանից մի քանի րոպե են տանելու։
իրենց վճարելուց հետո անմիջապես ուղարկում եք իրենց եւ վերջ։ Դուք կարող եք որքան ցանկանաք շատ վճարեք նման սխեմաներ եւ հարկավոր էլ չի լինի գնալ պոչտա զբաղվել փաթեթավորմամբ։ Մտածեք հասավ թե ոչ, կամ ինչպես հասավ ապրանքը։ Իսկ այսպես մեկ հպում եւ PDF-ը կուղարկեք գնորդին։ Արագ եւ հեշտ։ Դրա համար ուշադրություն դարձրեք նաեւ այդ ոլորտին։ Հաջորդ խորհուրդը դա նյութերի ընտրությունն է։ Դա շատ-շատ կարևոր է ընդհանրապես։ Սովորաբար մարդիկ ընտրում են շատ մաչելի թելեր, շատ հասարակ թելեր, պոլիեստեր, նաև բուրդ։ Համենայն դեպս հիմա այս դարաշրջանում բավականին շատ նյութեր կան։ Գոյություն ունեն հաստ թելեր, շատ հաստ թելեր, որ գործում են շատ հաստ ծածկոցներ, օրգանիկ բամբակ, բամբուկ, ալպակա։ Երբևէ լսել եք այդ կենդանու մասին։ Դա վիզը երկար, շատ բանակ, երկար կենդանի է։ Իր բուրդը բավականին բարակ է, փափուկ եւ հաճելի։ Շատերը երևի գործած կլիներ ալպակա թելով։ Շատ ապրանքներ այդ թելով գործված ավելի շատ է վաճառվում, քան յուրաքանչյուր մեկ այլ թելից գործված ապրանք։ Նաև դա կոչվում է super fine baby ալպակա։ Դա հատուկ երեխաների համար է։ Մի վախեցեք գնել ավելի շատ թանկարժեք եւ հետաքրքիր թելեր։ Դուք կարող եք մի քանի անգամ ավել գումար աշխատել թանկարժեք թելերով գործելու դեպքում։ Քանի որ օգտագործելու եք ավելի որակյալ թելեր, որից էլ կստանաք ավելի որակյալ ապրանքներ։ Բայց երբ սկսում եք նման թելերով աշխատել, անպայման պետք է ներկայացնեք օգտագործման եղանակը, որպեսզի դիմացինը իմանա ինչպես պետք է լվանա, քանի աստիճանով եւ որքան հնարավոր է գրեք շատ հասարակ եւ պարզ։ Երկար բացատրություններ հարկավոր չէ։ Սովորաբար ամերիկացիները, եթե իհարկե ցանկանաք վաճառել Etsy-ում, ապա նրանք երբեք չեն կարդում ցուցումները, որը նշված է ձեր խանութում։ Օրինակ, իրանք կարող են գնել բլուզ, գցեն լվացքի մեքենայի մեջ եւ փչացնեն։ Իսկ հետո արդեն կարող են առաջանալ խնդիրներ՝ ետ վերադարձնելու գումարը եւ նաեւ գումարը ետ վերադարձնելու, հա, որ դուք վերադարձնեք իրենց գումարը։ Դե այդ ժամանակ փորձեք բացատրել, որ ձեր էջում ամեն ինչ գրված էր, կարող էին նայել եւ այլն եւ այլն։ Դրա փոխարեն այդ ցուցումները պետք է ուղարկեք ձեր ապրանքի հետ միասին։ Հաջորդը, որի մասին դուք պետք է մտածեք, դա ձեր ապրանքների չափսերն են։ Միջազգային շուկայում չեն հասկանում սանտիմետրը։ Դուք պետք է պարտադիր գրեք ձույմերով։ Դրա համար ցուցումներում պետք է անպայման նշեք եւ սանտիմետրով, եւ ձույմերով, որպեսզի բոլորն էլ հասկանան։ Առհասարակ Etsy-ից գնում են եւ եվրոպացիները, եւ ամերիկացիները։ Դրա համար պետք է երկուսն էլ գրեք, թեկուզ ձեր էջերում, եթե իհարկե ցանկանում եք մտնել միջազգային շուկա։ Եվ եթե ցանկանում եք երեխաների համար որևէ ապրանքներ գործել, ապա ոչ մի դեպքում մի գործեք շատ փոքր կենդանիներ կամ որևէ բրոշներով, կոճակներով, որոնցով կարող են երեխաներն իրենց վնասել կամ ուտել դրանք։ Ամերիկացիները երբեք չեն գնի այնպիսի ապրանքներ իրենց փոքրիկների համար, որտեղ կլինեն մանր դետալներ։ Եթե դուք ցանկանում եք բացել Etsy կամ ձեր Edge-ը, ապա ցանկալի կլինի ժամանակ առ ժամանակ մտնեք Etsy եւ նայեք, թե ինչպիսի անուններով են գրված տվյալ ապրանքների վերնագրերը։ Օրինակ գրեք baby crochet, հա, եւ տեսեք, այլ ինչ անուններով է բերում, եւ այդ անունները գրեք ձեր թագերում, կամ եթե սայթերում եք վաճառում, ապա հաշտագներ ավելացրեք այդ անուններով, որովհետև տվյալ մարդիկ մտնելու են թեկուզ Instagram եւ այդ անունը փնտրեն։ Գրեք տարբեր անուններ, տեսեք ինչ ապրանքներ կբերի այդ կայքում ձեր գրված անվամբ, եւ այդպես կկարողանաք ձեր խանութը առաջ տանել։ Եվ անպայման բացի անունից մտեք, ստուգեք, թե այդ անունով որքան ապրանք է վաճառվել, վաճառվել է արդյոք թե ոչ։ Երբ մարդը մտնում է ձեր խանութ, լինի դա Edge թե Etsy, ապա նա պետք է միանգամից զգա պրոֆեսիոնալիզմ։ Ինքը պետք է զգա, որ այդ Edge-ում գտնվում է ոչ թե որևէ անձ, ով օրինակ գիշերով նստում գործում է եւ հենց այդ լույսով էլ տեղադրում իր Edge-ում, նկարում իհարկե տեղադրում, այլ զգա, որ դա հենց ձեր բիզնեսն է։
Եվ այնպիսի ապրանքներ գործեք, որը դժվար կլինի կրկնօրինակել մեքենայով կամ այլ մարդիկ։ Եվ այնպիսի ապրանքներ գործեք, որ սկսնակը չէր կարողանա գործել։ Օրինակ, որևէ ապրանքներ դժվար նախշերով կամ դժվար գործվածքի բացվածքով։ Կան չէ խանութներ, որ երբ մտնում եք, թեկուզ իր էջ, հասկանում եք, որ այդ ապրանքները գործել կամ պատրաստել է պրոֆեսիոնալը։ Հաջորդ խորհուրդը դա նա է, որ ձեր աշխատանքում պետք է որևէ փոքր դետալ ավելացնեք, որ դա ձերն է։ Որ ով տեսնի, հասկանա, որ դա ձեր աշխատանքն է։ Օրինակ, որևէ կաշվե դետալ ձեր անվամբ, կամ կարող է որևէ ծաղիկ եք ասեղնագործում ձեր բոլոր ապրանքների վրա, թեկուզ մի անկյունում։ Ձեր աշխատանքը եւ ձեր ապրանքները պետք է լինեն այնպիսի հայտնիության, որ մարդիկ մեկ անգամ գնելուց եւս մեկի մոտ տեսնելուց հետո անպայման ձեզ հիշատակեն։ Եվ ամենակարևոր խորհուրդը, դա ձեր լոգոն է եւ անունը, հա։ Երբ ստեղծում եք, գործում եք ձեր ապրանքները, ավտոմատ կերպով որոշեք, թե ինչ ֆոն պետք է ունենա ձեր գործած իրը։ Ինչ անուն պետք է ունենա ձեր խանութը կամ էջը։ Ինչպիսին պետք է լինի գլխավոր նկարը։ Մարդիկ կան իրենց անուն ազգանունով ներկայանում են Instagram-ում, մինչև չես մտնում իրենց էջ, չես տեսնում, որ իրենք գործվածքով են զբաղված։ Առհասարակ ինտերիերը շատ կարևոր է։ Շատ եմ տեսնում փափուճները գործած եւ անիմաստ դիրքով պարկած կամ ճլորված տեղադրում են, կամ գլխարկները նույնպես։ Օրինակ հենց այսպես, ինչպես որ դրել եմ։ Եթե չունեք փափուճի համար պլաստմասե իր, կարող եք պատվիրել, դրանք կոպեկներ արժան, կամ տեղադրեք ներսում որևէ իրեր, որպեսզի ձեր աշխատանքի տեսքը երևա, որպեսզի մարդիկ շահագրգռված լինեն գնելու ձեր ապրանքները։ Եվ եթե պետք է, թեկուզ կրախմալեք ձեր փափուճները, բոթասները, ապա արեք դա։ Եթե չգիտեք, եթե ովքեր գործում են բոթասներ մանկական նորացնի, ապա անպայման դրանք պահանջում են կրախմալ։ Կրախմալեք, հետո նոր ցուցադրեք կամ լվացեք, հետո տեղադրեք, որպեսզի անհարթություններն անցնեն եւ գեղեցիկ տեսք ունենան։ Ես սայլ եմ տեղադրել դրա համար, որ տեսնեք, որ նա լվացած չէ եւ տեսքը։ Միայն այն չէ, որ գործեցիք եւ պետք է անմիջապես շուղերից հանեք եւ նկարեք, տեղադրեք էջում։ Դա դեռ պետք է մշակեք, արթուկեք կամ եթե պետք է պարով անցկացնեք, հա, այդպես պարով անցկացրեք, ինչպես նաեւ սպասեք առավոտյան լավ լուսավորությամբ գեղեցիկ նկարներ ստանալու համար։ Ոչ թե երեկոյան ավարտեցիք, նկարեք և տեղադրեք էջում։ Դա ոչ ոք չի տեսնի եւ ոչ ոք չի գնի։ Օրինակ, շատ ոչ պրոֆեսիոնալ ծածկոց գործողներ Etsy-ում, թեկուզ էջերում տեսել եմ, ձեռքերում պահած նկարվում են, այդպես ինչպես պարան են, պարանի վրա են գցել։ Այնինչ կարող են գեղեցիկ տեղադրել մահճակալի մեջ կամ օրորոցի մեջ կամ գցել որևէ երեխայի վրա։ Դա է բիզնեսը, ոչ թե միայն գործել եւ տեղադրել։ Նման ապրանքները, որքան էլ պրոֆեսիոնալը գործի, մեկ է տեսք չեն ունենալու։ Նման վերաբերմունքը ձեր աշխատանքի նկատմամբ միայն գցում է ձեր վարկանիշը եւ իհարկե արժեքը։ Եթե չունեք փոքր երեխա, ապա տիկնիկ օգտագործեք, ինչպես շատերն են անում։ Դրա համար, երբ ցանկանում եք ցույց տալ ձեր ապրանքները, անպայման օգտագործեք մոդելների, նաև ինտերիեր օգտագործեք։ Եթե այդ ապրանքը խոհանոցի համար է, ապա խոհանոցային պայմաններում նկարեք։ Եթե մեծահասակի համար է, ապա անպայման պետք է հագնեն նկարվելու համար։ Փորձեք գնորդների մոտ առաջացնել էմոցիաներ, որպեսզի գնեն ձեր ապրանքները։ Եվ որպես վերջաբան ասեմ, որ անպայման նաև մտածեք փաթեթավորման վերաբերյալ։ Եթե չեն ցանկանում փաթեթավորեք որևէ տուփի մեջ, ապա փորձեք որևէ բանտ ավելացնել, որևէ ծաղիկ, եւ իհարկե, եթե հնարավորություն ունեք, անպայման նվերներ տեղադրեք։ Դրանք ոգևորում են գնորդներին։ Եվ եթե ցանկանում եք մեծ մասշտաբով գործել, դուրս գալ միջազգային շուկա, ապա գտեք հենց թելի, ինչպես ասում են, առաջին ձեռքը, եւ գնեք ձեզ համար հասանելի արժեքներով։ Բայց մինչ այդ լավ մտածեք, ինչ եք ուզում արտադրել։
Որքան ժամանակ կարող եք հատկացնել օրվա ընթացքում այդ ապրանքը գործելու համար։ Ընտրեք ճիշտ նյութեր, որևէ տեղ ապրանքները պահելու համար, և գոնե ամիսը մեկ անգամ գնեք ձեր բիզնեսի համար նախատեսված թելերն ու նյութերը։ Այդ ամենը գրեք որևէ տեղում, հաշվեք և սկսեք։ Եթե սա ձեզ կհետաքրքրի, կարող եմ նշել, թե որոնք են առավել լավ վաճառվող և պահանջարկ ունեցող ապրանքները։ Դրա համար, որ շեշտում եք, չեն գնում, դրա համար ենք կոպեկներով վաճառում, դուք ինքներդ ցածրացնում եք դրա աշխատանքի որակը։ Եթե այդտեղ չեն գնում, ապա ճիշտ ժամանակն է դուրս գալու միջազգային շուկա։ Ես կարող եմ, հա? Բոլորը կարող են, ինչու դուք չեք կարող։